Մեր ժողովուրդը հիմա կարիք ունի գործիչների, որոնք գործից կխոսեին ժողովրդի հետ. Իսկ 30 տարվա այս ողբերգական վիճակը երկրում չսովորեցրեց մեր գործիչներին, որոնք ոչ մի կերպ չեն ուզում այդ մոնոպոլ իրենց իշխանությունը թողնեն և տան համայն ազգին. Ուզում են մնան նույն թայֆով ԿԳԲ Հայաստանում, ենթակա Մոսկվայի ԿԳԲ-ին ու ոչ մեկի չթողեն ներս. Եվ Վազգեն Մանուկյանը այս թեզն է հիմա ներկայացնում. Վազգեն Մանուկյանը շատ արժանիքներով մարդ է, ասենք, նման իրավիճակում, երբ մենք ավելին էինք անգամ կորցրել կալցո ապերացիա պլյուս երկրաշարժը նոր եղած, Հայաստանը ընդենց ավերակ էր, որ այո, հիմա մենք շատ մեծ կորուստներով պարտություն կրեցինք, բայց համատած են երկրաշարժ պլյուս կալցո ապերացիան, ընդենց ծեց չենք կերել հիմա ոնց որ այն ժամանակ, երկրաշարժ պլյուս կալցո ապերացիան. Բայց վերակազմավորվեցինք, մարդիկ ճիշտ դրվեցին, փոխվեցին, որոնցից մեկը Վազգեն Մանուկյանը, որը շատ լավ ստարտ արեց որպես վարչապետ և բանակի կազմավորման մեջ շատ մեծ ներդրում ունեցավ և դա ամոթ է ուրանալը, շատ ամոթ է ուրանալը, որտեղ ակնհայտ էր փոփոխությունը նրա պաշտոնավարումից անմիջապես հետո երևացող. Բայց արժանիքներով հանդերս նա հիմա ներկայացնում է թեզը, որ ԿԳԲ-ն պիտի Հայաստանում իշխի, իսկ Մոսկվան ԿԳԲ-ին, այս թեզից բացի ուրիշ ոչինչ չի ասվում ժողովրդին, ժողովուրդը մեր էգզիստենցիալ ենքան ցածր մակարդակում է, որ ընդհանրապես չի հետաքրքրում, թե ով ինչպես կիշխի, նրանց հարկավոր են մինիմում էգզիստենցիալ երաշխիքները կյանքի և դրանք ապահովում են պետական գործառույթներով, ինչից պիտի գործիչները խոսեն, օրինակ ինչ պիտի ասեր այսօր գործիչը պատերազմի մասին և ձեր վտարանդի նախագահ հենց այդպես էլ ասում է, ասում է սիրելիներս, հա մենք եղել այդ պարտություններ կրել ենք, դրանից հետո հաղթանակներ ենք ունեցել, դրա համար ինստիտուտները պետական պիտի գործեն, օրինակ հիմա մեր զինվորականները, գեներալները, գնդապետները, մայորները, կապիտանները, լեյտենանտները, զինվորականները, ժամկետայինները, պայմանագրայինները, բոլորը, ցավները տանեմ, ես ձեզ մարդ առաջի հերթին որպես զգում եմ, և ինչ եք դուք ապրում, որովհետև բանակի նկատմամբ այդպես մի հատ բան կա, ընդհանուր անունը դնում են բանակ, բայց ինչ անհատ մարդիկ կան մեջը արդեն դրա տակ չի երևում բանակ, բայց ես բանակի կերտման հիմքերից եմ գալիս սիրելիներս, և իմ ամենամեծ երջանկությունը եղավ այն, երբ որ մենք պետական բանակ ունեցանք, ինչից հետո ես զորացրվեցի անկախության բանակի զինվորականս, կամավորականս, որտև ես զինվորական չեմ, այսինքն ես վետերան լինելով հանդերձ մասնագիտությամբ զինվորական չեմ ու խելքի զոր չեմ տած ձեր գործում, բայց մարդ որպես ես գիտեմ, թե ինչ ծանր ապրումներ ունեք դուք սիրելիներս ու ազգ որպես կարիք կա ձեզ նաև հոգեբանական աջակցություն տալու սիրելիներս, և ես ձեր մասին շատ եմ մտածում, երևի կարիք կա, որ կողքից մարդիկ ասեն, որ ես մարդը պագոնավոր քառակուսի ինչ-որ բան չի, սա մարդ է, մեջը մարդ է, որը տառապում է այնպես, ինչպես մենք բոլորս և այլն, այսինքն բանակը ունի հոգեբանական աջակցության կարիք ամենուր, ամեն քայլափոխի, և բացի դրանից նաև հիշեցում, որ սիրելիներս հավաքեք ձեզ, մի հատ սկսեք աշխատել, մի սպասեք, թե ես քաղաքական գործիչները աթոռի համար ինչ են անելու, ինչքան են անելու, ինչքան երկարատևելու դրանց բազարը, Ռուսաստան, Ամերիկա, Եվրոպա, ասես Թուրքիա, Մուրքիա, խառը պատմությունները,
զինվոր ախպերներ ջան, դուք չպետք է սպասեք սրանց, թե ինչ կանեն, ինչ չեն անի։ Հիմա այս վիճակում ցավները տանեմ, խնդրում եմ հիշեք, էլի ձեր դարդի, ցավի, մանթոյի, ամեն ինչի մեջ մեռնեմ ձեր ջանին, ու մասնագետ զինվորականներն էլ դուք եք, մենք չենք։ Մենք ինչով կկարողանանք կհասնենք, բայց դուք ձեր գործի մեջ խնդրում եմ մի հատ արթնանաք, հետ գաք, այսպես պիտի գործի չխոսեր հիմա, օրինակ զինվորականների հետ, շտաբին, ասել Գերագույն շտաբին, սիրելիներես, քանի որ անտերության մատնված երկիրը, դուք մի էլ սպասեք սրանց, դուք մի հատ վերակազմավորվեք, գեներալից հետո հավաքեք, ասեք տղեք անցան գործի, այն ինչ որ հիմա այս պահին կա, բոլոր սահմանները մի հատ հլը բերեք տենակ, ինչ զենք մնաց, ինչ չմնաց, մի հատ հլը ինչա դրա անունը, բան ենք անում, ինվենտարիզացիա անենք, տենանք որտեղ ինչ կա, ինչ չկա, ոնց ցրենք, ոնց դասավորենք, ոնց կիսատ պրատ գումարենք իրար, գումարտակների եւ այլն տեղավորենք այստեղ, այնտեղ եւ այլն, չսպասենք քաղաքական գործիչներին, մի սպասեք, թե չէ շատ երկար կտևի, ցավները տանեմ, խնդրում եմ հետ անցեք գործի։ Եվ այսպես, ինստիտուտ առ ինստիտուտ սկսեք աշխատել, ցավները տանեմ, շարունակեք աշխատել, հանդարտվեք այս քաղաքական գործիչներին, այս ներկայիս, որ պիտի հեռացվեն բոլորը, դրանց մի էլ սպասեք, այս պիտի ասեր։ Գործիչը ինչ պիտի ասեր այսօր մարդկանց, որ շվարել են, չեն հասկանում, ես մենք տվինք ես ամեն ինչը, ես գաղթականները ոնց պիտի ես մարդկանց տեղավորենք, ձմեռը սկսեց, քանի հազար հոգի են, ինչքան հազար անտուն կա, ինչքան անպաշտպան գեղ կա, այս հարցերը հիմա այս շարքային քաղաքացին ոնց հրատակես, դու զգա գործիչ, դու հասկանում ես, չէ, որ դու պիտի խոսես քաղաքացու հետ, որ նա հիմա սպասում ա, որ իր գործիչները կասեն, որ պլանը այս ա, ու հիմա ինչ պիտի ասի, օրինակ վտարանդի նախագահան ինչ ասում, հա հիմա մի հատ տպոց կերանք, հեսա մեր ինստիտուտները կաշխատեն, սիրելիներս, հեսա մեր գեներալիտետը կաշխատի, հեսա մեր ազգային անվտանգությունը կաշխատի, հեսա մեր ամեն ինչը կաշխատի, գործիչները կամաչեն, կտեսնեն, որ երկիրը աշխատում է առանց իրանց, կամաչեն, կամ կանեն, կամ չեն անի, կապ չունի, բայց երկիրը պետք է աշխատի, մի ինգեք դրանց խելքին, ցավները տանեմ, ու այսենց, օրինակ, ինչ պետք է անենք, հետ պետք է վերցնենք, ինչ պետք է անենք, միթե հարց կա, իսկ ինչի հարց կա, ոնց հիմա գործիչը պետք է թողի, որ ժողովուրդը ինքն իրան համարի ոչխար ու դեղ անտեր գառան նման մայի, չէ, գործիչը պետք է ասի, հա հիմա այս վիճակն է, հիմա ինվենտարիզացիա պետք է արվի, հիմա տեսնենք ինչի պակաս ունենք, հիմա տեսնենք ոնց ենք առնելու, այո, մեթոդները հարկա, հավաքը, ամեն ինչը պետք է փոխվի, կոռուպցիան վլան վստանա, իհարկե պետք է փոխվի, որտեվ փողը պետք որեն ինչ որ պակասա բերենք, իսկ դրա համար մեթոդները կփոխվեն, դրա համար կզբաղվի ոստիկանությունը, դատական համակարգը, օրենքները նոր, ամեն ինչը եւ այլն, այսինքն մոտեցումները կփոխվեն, շուտով դրամը հետ կբերվի բյուջե, համ երկրի միջից, համ դրսից, համ ամեն տեղից, որտեվ պլանը չի փոխվում, ազգերի մեզ բերել են այսօր սիրելիներս թուրքերի հետ ուղիղ խոսելու, օրինակ, մինչև է սովետական միությունը, իր Ռուսաստանը, սովետական միությունը, հիմա RF-ը, իր ռուս-թուրքական պայմանագրով երաշխավորներ, այդ Թուրքիայի վտանգի եւ այլն, ու խոսակցությունը վարում էին իրանք, հիմա մեզ ասում են, չէ, թուրքերի հետ խոսակցությունը վարում եք դուք, ուրեմն ինչ, ուրեմն հիմա մենք սկսենք խոսել թուրքերի հետ, մեր արտաքին գործերի նախարարությունը, դիվանագետներ, սկսեք պատրաստվել դրան, որ հիմա արդեն միջազգային ինստիտուտներում թուրքերի հետ խոսում եք դուք ուղիղ, եւ պահանջը ինչ պիտի դնի, վտարանդի նախագահը ձեզ ասում է, օրինակ, ինչ պիտի արվի, Սևրի պայմանագիր, Պրեզիդենտ Վիլսոնի գծած Հայաստան, ես ա մեր թուրքերի հետ հարաբերությունների սկզբնական վիճակը, մեր երկիրը օկուպացված ա, այո, օկուպացված ա, բոլորը տեղի եկեք, բոլորն դեսպանատները, որոնք մեր իրավունքը չեն ընդունում, որ միջազգայինորեն ճանաչված մեր երկրի տարածքները մենք վերականգնելու իրավունք ունենք, ինչպես համարում են, որ Ադրբեջանի իրավունք ուներ վերականգնելու, ասենք են, ինչ որ վերցրեց,
Հեռանան երկրից փասափուսեքը հավաքեն 48 ժամ ունեն իրանց դեսպանատներով, դեսով դնով, մենք նրանց հետ խոսելիք չունենք։ Դրանից մենք արդեն գիտենք, թե շատ կոնկրետ ում հետ խոսելիք ունենք, ում հետ աշխատելիք ունենք, ումից զենք առնելիք ունենք, ումից պակասը լրացնելու, և իհարկե պետք է հետ վերցնենք դա էլ, պետք է վերցնենք այն էլ, բացի դրանից մեզ կենսատարածքա պետք, ոչ թե միջազգային իրավունք, և ազնվորեն ասում է ձեզ, ձեր վտարանդի նախագահը, միջերկրական ծովել պետք է բացենք ճամփա, Կասպից ծովել պետք է բացենք, Ադրբեջանը պետք է մասնատենք 10 ուրիշ, որովհետև մեզ կենսական տարածքա պետք, ոչ թե իրավունք։ Իրավունքը նշանակում է, որ 94 թվից պետք է մեզ պարտադրեք մենք սուսփուս նստենք Ադրբեջանը չքանդենք, սպասենք, թե երբ հզորանալու, որ գա մեր երեխեքին քանդի։ Չէ, մենք այլևս խելացի ազգ ենք, գիտենք ինչ է Ադրբեջանը, և չենք էլ թաքցնում։ Հիմա, քանի որ թողնում եք մեզ ուղիղ հարաբերությունների մեջ, այո, դա է լինելու մեր նպատակը, 10 երկիր, մենք հենց հիմա կճանաչենք անկախ Ադրբեջանում, կսկսենք օգնել նրանց կառավարություններին, օրինակ արտաքին դիվանագիտության մեջ, Թուրքիայի հետ Սևրի պայմանագիր Վիլսոնի գծած Քարտեզով, Նախիջևանով, Ղարաբաղով, ամեն ինչով, և որպես կենսական նշանակության տարածք, ես մնացած ամեն ինչն էլ վերևով մինչև Ռուսաստան, Դաղստան լինելու է Հայաստան, իսկ մնացածը բաժանվելու է 10 կտորի, ես էլ վիկ վեկտորը, ես ենք անելու սիրելիներս, ես ա մեր ազգի աշխատանքը, ինչ եք խառնվել իրար, հա հետո ինչ որ հիմա սենց ստացվեց, հետո չի նշանակում, որ սենց պետք է գլորվի կամ սենց պետք է շարունակվի, չէ, բոլորովին մենք միշտ մեր ազգը իր պատմության մեջ անցել է դժվարությունների միջով, վերջի 100 տարվա վեկտորը գնում է վերև, բանը, գործերը, և մի խառնվեք իրար, ես պետք է սենց բաներ պետք է խոսագործի, չէ, և ես խոսում եմ սիրելիներս, ես ա մեր ուղղությունը, ես ա մեր նպատակը, ես ուզում էի խաղաղությամբ Օլանդի տարբերակով հարցը լուծել Ղարաբաղի Ադրբեջանի հետ, որպեսզի անցնենք Թուրքիայի հետ հարցերը լուծելուն, դա տարբերակներից մեկն էր, որը հիմա Ադրբեջանը էլի կարող է առաջարկել, և ես չեմ բացառում, որ կարելի է նստել դրա վրա մտածել, թե հարցը կարելի է ընդունել, թե չէ, ես չեմ բացառում, որ կարելի է ընդունել, դա նշանակում է, որ այս գրաված մինչև մի տարածքներով դեսով են, ինչ որ հիմա վերցրին, սուսփուս հետ են տալիս ու սահմանադրություն են փոխում, ստեղծում են Ադրբեջանի ֆեդերացիա, որի մեջ հավասարազոր իրավունքներով անկախ պետություն Արցախը Ադրբեջանի հետ այդ ֆեդերացիայի անդամ է լինում, բայց բոլորը ամեն ինչը հետ եկած, անգամ Յետաշեն, Մետաշեն եւ այլը, Շահումյան, ու կարող են առաջարկել, և հայերը կարող ենք դա քննարկել, եթե այդպիսի բան առաջարկեն, բայց դժվար առաջարկեն, ուրեմն վեճել առաջարկեն, հիմա քանի որ սկզբունքներից մեկը այն էր, որ պիտի զենքով հարցը չլուծվեր, հիմա նրանք սկզբունքներից մեկը խախտեցին, զենքով լուծեցին, դա նաև ազատում է մեր թևերը զենքով այդ հարցը հետ լուծելու, և հիմա արդեն կարծում եմ, որ հնարավորության դեպքում պետքա դա անել, իսկ այդ հնարավորությունը պետքա կառուցել, հիմա արդեն այդ գործին ենք, սիրելիներս, որ ուզում եք հասկանալ, թե ինչ պիտի անի Հայաստանը, այդ պետի անի, և քանի որ արդեն խախտել են այդ սկզբունքը, մեզ հասցրել են 500 միլիարդ դոլարի վնաս, ինչի դիմաց մենք հող ենք վերցնելու, տարածք ենք վերցնելու ու այդ երկիրն էլ քանդելու ենք 10 մասի, ասենք ես էլ ուղություններից մեկն է, թե ոնց ենք աշխատելու, նույնը Թուրքիայում, միջազգային դիվանագիտությունը աշխատելու է, բոլոր կազմակերպությունների զինված, չզինված, հասարակական, չհասարակական, ազգային անվտանգությունը եւ այլն, նվել են, որ Թուրքիան քանդու քարապարվի միջից 1000 կտոր լինի, որ մենք մեր կտորը մինչև Կիլիկիա վերցնենք, որտեղ մեզ նաև պետք է միջերկրական ծով դուրս գալ, դառնալ ծովային երկիր, օվկիանոսային երկիր, ունենալ միջազգային
տրաֆիկ, նավերի, նավարտադրության, նավաշինարարության, այսպիսի ամբիցիաներ պիտի ունենանք մենք ազգ որպես, և ես որպես վտարանդի նախագահ ունեմ, դա այսօրվա բան չի, բայց արմատները այսօր կցվող բանա, թեկոս 100 տարի հետո երկիրը այդպիսի ծրագրեր պիտի իրականացնենք, և սա է ասում ձեզ ձեր վտարանդի նախագահը. Երևի խելք ունենեք, ասեք, վտարանդի մի եղի, արի դարձի իսկապես նախագահ, և սկսենք անել են, ինչ որ պիտի վերջապես անենք։